Հիմա էլ ասում ա թե արժը չենք վերադառնալու։ Էլ ինչ է խափում։ Կանոնակալ օրենքով այդ ձեր բանը պատիվ ունեմի դեպուտատների այս որոշել է սիկտիրան են պարլամենտից, որովհետև ունեք անհարգի բացակայություններ, օրենքը թույլ է տալան։ Ասակ, որ մեզ են սիկտիրանը, ու ցուցակով պիտի գա մյուսները ավելի։ Սիկտիր եք լնել, կուսակցությունով սիկտիր եղեք, եւ թույլ տվեք ավելի մաքուր զտարում ընդդիմադիր ուժերի, որոնք թատաղված են քաղաքական սպանությունների, կոռուպցիայի, ալանթալանի մեջ, հետ գան իշխանության։ Այսինքն գան իշխանության, գան մտնեն պարլամենտ որպես ընդդիմություն։